Ինսուլին սննդամթերքի միջոցով կարող են ստանալ։ Ժողովուրդն ասում է բամյան, կանաչ լոբին ինսուլին է։ Ինչ կասեք դուք։ Որևէ սննդամթերք չի պարունակում ինսուլին։ Ինսուլինի աղբյուրը միայն կենդանական է, այսինքն ինսուլին մենք ստանում ենք կենդանու ենթաստամոքսային գեղձի մզվածքից։ Դա միֆ է, այլ բան է, որ օրինակ նույն բամյան կամ բազմաթիվ այլ սննդամթերքներ բարերար ազդեցություն են թողնում ինսուլինի արտադրության վրա։ Դա կախված է տվյալ սննդամթերքի գլիկեմիկ ինդեքսից։ Գլիկեմիկ ինդեքսը ցուցանիշ է, որը ցույց է տալիս, թե տվյալ սննդամթերքի ընդունումից հետո որքան արագ է գլյուկոզայի մակարդակը բարձրանում մեր օրգանիզմում, հետևաբար նաև ինսուլինի արտադրությունը։ Որքան ցածր է տվյալ սննդամթերքի գլիկեմիկ ինդեքսը, դա նշանակում է, որ այդ սննդամթերքը ավելի երկար, ավելի դանդաղ է մարսվում և գլյուկոզայի մակարդակի բարձրացումը լինում է ավելի մեղմ և ավելի դանդաղ։